կտորը տեղադրում եմ սարքի մեջ և միացնում եմ ծրագիրը։ Մի քանի վարկյան ու փորձագիտական կենտրոնում առաջին անգամ կիրառվող նոր սարքի միջոցով իրականացվում է մանրաթելի բաղադրության հետազոտություն։ Նախկինում այն կարող էր տևել շաբաթներ, լինում էին նաև որոշ բարդություններ։ Նախկինում մենք սա չէինք կարողանում տարբերակել քիմիական եղանակով, արհեստական է թե բնական բամբակից։ Այս սարքը մեզ այդ բացառիկ հնարավորությունը տվել է, և մենք կարողանում ենք որոշել գործվածքի և գործվածքի թելի բաղադրությունը, տարբերակել արհեստականը բնականից և սինթետիկից։ Նման հետազոտության անհրաժեշտություն հիմնականում առաջանում է քրեական գործերի շրջանակում։ Մանրաթելերը ընդհանրապես հագուստների հետ շփման արդյունքում են առաջանում, երբ որ մենք ունենում ենք վթար կամ ինքնավթար, մենք կարողանում ենք սեռային և խմբային մանրաթելերով որոշել ով է եղել ռեկին վթարի ժամանակ։ Ոչ միայն վթարների, այլ սպանությունների, դանակահարությունների, այդ դանակի վրա առկա մանրաթելերի համեմատական հետազոտություն են կատարում մարդու, այդ մահացած մարդու հագուստների հետ։ Կառավարության աջակցությամբ ձեռք բերված սարքը հնարավորություն է տալիս նաև հետազոտել հագուստի վրա առկա թմրանյութերի միկրոհետքերը։ Փորձագետները նշում են, որքան արագ իրականացվի հետազոտությունը, այդքան ավելի կարճ ժամանակում կօգնեն իրավապահ մարմիններին անձի անմիջական կապը թմրամիջոցների հետ պարզելու հարցում։ Ինչպես նաև լինում են ներծծված հագուստներ, ներծծված թմրամիջոցներով, և նմանատիպ սարքավորումը այսօր շատ մեծ տիրույթ է տալիս ընդհանրապես, որպեսզի հետազոտենք այդ հետքերը։ Հնարավոր է առավել ճշգրիտ պարզել նյութի պարունակությունը, ինչպես նաև տեսակը։ Նարեվ Ոսկանյան, Ժիրայր Հաբաթյան, Լուրեր։